Բավականին վեճ մտելին դա քիչ։ Հիմա պաստորեն Աբովյանից այդ խաղացները բոլոր տեղափոխվեցին այստեղ եւ հիմա պաստորեն էլի եկել են պայքարելու որ հանրային այդ տարածքը մնա հանրությանը։ Այսինքն որ մարդը գան այստեղ սպոնսորն այստեղ իրաց հանգստ անցկացնեն եւ այս սենց կազմակերպած սպոնտան կազմակերպած բայց պատրաստվեն առաջիկա մեր համակարգը։ Եվ մեր նամակով եւ Yeah.